տեղի ունենալու հենց Երևանում մեր համաշխարհային զբոսաշրջության ներդրումային ֆորումը, և դա համագործակցում ենք ՄԱԿԶԿՀ-ի հետ. Անցյալ տարի մենք նաև հունիսին սկիզբը հենց ՄԱԿԶԿՀ-ի հետ աշխատել ենք և ունեցել ենք հանդիպում և միջոցառում Երևանում, և այդ միջոցառման շրջանակներում որոշվեց, որ այս ներդրումային ֆորումը նաև կազմակերպվի Երևանում այս տարի։ Առաջին անգամ է Հայաստանում ներդրումային ֆորումը, այո, առաջին անգամ կազմակերպվել է Երևանում, և փորձել ենք բավականի հետաքրքիր օրակարգ ունենանք, թե ամսի 7-ին և 8-ին ունենք բավականի հետաքրքիր խոսնակներ նաև Ամերիկայից, Դուբայից, Եվրոպայից և այլն, և փակ միջոցառումը լինելու, ունենք բավականի հետաքրքիր հյուրեր նաև դեսպանություններից Հայաստանում, նաև մեր գործընկերների մյուս կոմիտեներից, տուրիզմի մյուս մեր ընկերների հենց ՄԱԿԶԿՀ-ի անդամներից, որ ներկա են լինելու, և խոսվելու է ներդրումային ոլորտի մասին ամբողջ աշխարհի, բայց նաև մի քիչ երևի նաև կենտրոնանալու ենք Հայաստանում ներդրումային պոտենցիալը, երբ որ խոսվում է հենց մեր զբոսաշրջության ոլորտի կապված։ Այս ֆորումի համատեքստում գլխավոր ուղերձը որն է, ինչ նպատակ է հետապնդում այն նախորդ երկրներում, որ անցկացվել է, այդ երկրները ինչ են կարողացել քաղել և մենք ինչ ենք ակնկալում։ Նախկինում նմանատիպ ֆորում կազմակերպվել է 1-2 երկրներում, ՄԱԿԶԲՀ-ի համաշխարհային կազմակերպության հետ համագործակցությամբ, բայց առաջին անգամն է, որ համավարակից հետո կազմակերպվում է Հայաստանում, այսինքն COVID-ից հետո որևէ տեղ չի կազմակերպվել։ Հիմնական ուղերձն է ցույց տալ այսօրվա ներդրումային միտումները զբոսաշրջության ոլորտում, թե ինչպես են մտածում ներդրողները, այսինքն որտեղ են ներկայումս ներդրումներ կատարում, և հատկապես այսօր կարևոր է հասկանալ, ինչպես է փոխվել ներդրումային մտնոլորտը, միջավայրը, քանի որ COVID-ը մեծ ազդեցություն է ունեցել զբոսաշրջության ոլորտի վրա, գիտենք բոլորս էլ, որ ամբողջ աշխարհում շատ է դժուժել հենց հատկապես զբոսաշրջության ոլորտը, ներդրումային դաշտը եւս բավականին փոխվել է, եւ հարկավոր է հասկանալ, թե այսօր հատկապես ներդրողները որտեղ են ավելի գերադասում ներդրումներ կատարել, որ ոլորտներում, եւ ինչն են ավելի շատ ուզում զարգացնել։ Մասնակցության ինչպիսի պատկեր ունենք, որքան հյուրեր ենք սպասում։ Ինչպես ասացինք, փակ միջոցառում է, հիմնականում հրավերների միջոցով է լինելու, հրավերը գնացել է բավականին շատ երկրներ, հետաքրքիր երկրներից ունենք մասնակցություն, ինչպիսիք են Սենեգալը, Բահրեյնը, Ալժիրը, ունենք Մոլդովայից, Իրանից, ինչպես նաև մեծ մասնակցություն ունենք հենց այստեղի մեր դիվանագիտական ներկայացուցչություններից, ավելի քան 15 դիվանագիտական ներկայացուցչությունից, բայց բացի այդ էլ մենք ունենք հրավիրված խոսնակներ աշխարհի տարբեր մասերից, այդ թվում նաև մեր Սփյուռքից ունենք շատ բավականին հետաքրքիր խոսնակներ, ովքեր շատ էին ուզում նաև մասնակցել այս միջոցառմանը։ Մասնակցելու են նաև դոնոր կազմակերպությունները, միջազգային կազմակերպությունները, ոլորտի ներկայացուցիչները, ներդրողներ և բազում այլ ներկայացուցիչներ։ Իսկ մոտավոր թիվ ունենք մասնակից երկրների և ընդհանուր մասնակիցների, կամ ակնկալում ենք որքան հյուրեր։ Մոտավոր 150 ներկայացուցիչ կունենանք, մասնակից կունենանք, 2 օրերին էլ այդքան նախատեսվում է։ Իսկ ընդհանուր երկրները։ Երկրների քանակ այս պահին դեռ չեմ կարող ասել, քանի որ ընթացքի մեջ է գրանցումները, բայց ինչպես ասացի, 15 երկիր նույն դիվանագիտական ներկայացությունների կողմից արդեն իսկ ներկայացվում է, բացի այդ էլ մոտ 10 երկրներից ունենք ներկայություն դրսից, չեմ նշում խոսնակներին, որոնք ևս հրավիրվել են տարբեր կողմերից։ Օրակարգ ինչպիսին է լինելու, այս օրերին ինչ միջոցառումներ են նախատեսվում, բացի այն, որ կհանդիպեն, կներկայացվեն խնդիրները, միտումները, մեր կողմից ինչ ենք առաջարկում։ Նախ նմանատիպ միջոցառումների հիմնական նպատակը ի՞նչն է, երբ որ կազմակերպում ենք Հայաստանում
հնարավորինս լավ ցույց տալ Հայաստանը իր բոլոր կողմերով, հա, եւ քանի որ հենց զբոսաշրջության ներդրումային դաշտին մասին է խոսքը, փորձել ենք իհարկե ֆորումի ընթացքում խոսվելու են ներդրումների մասին, բայց ներդրումներից դուրս նաեւ փորձելու ենք ներկայացնել Հայաստանում զբոսաշրջությունը։ Այդ նպատակով հատուկ տուրեր են կազմակերպել հենց մասնակիցների համար, հենց առաջին օրը ժամանման լինելու է Երևան City Tour, նաև ունենք 3 տարբեր ուղություններով տուրեր կազմակերպված, որով փորձել ենք մեր մասնակիցներին ներկայացնել մեր մշակույթը, մեր սնունդը, գաստրո զբոսաշրջությունը եւ գինու զբոսաշրջությունը, եւ բավականին հետաքրքրված են մասնակիցները, բավականին գրանցումներ ունենք հենց տուրերին մասնակցության համար։ Երևանից դուրս է լինելու այս ուղությունները։ Երևանից դուրս ունենք Գառնիկ գեղարտուղությամբ, ունենք Սևանավանք, Ծաղկունք եւ տարբեր այլ ուղություններով։ Շատ լավ։